Բարև ձեզ հայրենակիցներ, այսօրվա իմ թեման, որի մասին ես կխոսեմ, գիտամիստիկական թեմա է, այսօր ես կխոսամ արյան մասին, որը գտնվում է օդի մեջ։ Եվ այսպիսով, օդը և արյոնը, կամ այլ ձևի ասած, արյոնը օդի մեջ, մոտ 25-26 տարի առաջ, միշար գիտնականների կողմից, Անգլիայի բացահայտվեց մի զարմանալի մի բան։ Մեր օդի մեջ պարզվեց, որ գոյություն ունեն արյան գնդիկներ։ Բայց հետաքրքիրը այն է, որ այդ արյան գնդիկները ոնց որ չորացված և կոնսերվացված վիճակում են։ Այնտեղ նաև գտնվեց շատ սպեցիֆիկ, պայմանական եմ ասում, թելեր, որոնք իրենց արմատով և իրենց կառուցվածքով նվանացնում են մարդկային նեյրոններին։ Ինչ էր սա, մնաց շատ երկար ժամանակ անհասկանալի, բայց հետո սկսվեց սա բացահայտվել և այն ինչ սկսեցին գիտնականները բացահայտել, սա ապշեցրեց պրակտիկորեն ամբողջ գիտական աշխարհը և վարկյանապես այս թեման փակվեց։ Ինչը կատարվում։ Մարդ էակի արյան սիստեմը և նեյրոնային սիստեմը, որը կառուցված է մարմինը և բոլոր մեր մարմինի ցանկացած շարժում, որը կատարում է դա նեյրոնների հաղորդման և փոխանակման միջոցով ուղեղ ծայրամասեր, մկաներ և այլ են միացումների շնորհիվ, պարզվեց, որ նմանատիպ շնչառությունով, երբ որ մենք փորձում ենք շնչել այդ արհեստական նեյրոնները և այդ կապսուլացված արյան գնդիկները ներմոցելով մեր մարմնի մեջ, ստեղծում են զուգահեռ կապեր։ Ինչի համար է սա։ Եթե վերադառնում ենք հավատին, ապա մի այսպիսի բան կա, երևի շատերը լսել են, որ տվյալ մարդը դիվահարված է կամ գտնվում է ինչ-որ չար ուժի ազդեցության տակ։ Եթե ուշադիր նայեք նման մարդկանց, նրանց քայլվածքը, նրանց շարժու ձևը, ձայնը բավականին տարբերվում են, քանի որ նա մտնելով մարդու մարմինի սկսում է ղեկավարել այդ մարմինը, բայց քանի որ նա չի կարողանում վերջնական կառավարել այդ բոլոր մեխանիզմը այնպես ինչպես պետք է, այս բոլոր շարժումները, այս բոլոր մտքերը եւ ամեն ինչ կատարում է մի քիչ կոպիտ ասած կներեք դեբիլային շարժումների շնորհիվ, որի շնորհիվ նաեւ բացական ուժը չի կարողանում կառավարել այն ինչպես հարկն է։ Շատ հանկարծակի պարզվեց, որ զուգահեռ նմանատիպ նեյրոններ կառուցելով և չորացած արյունը ներմուծելով, որի ժամանակ երբ շնչում ես, նա մտնելով օրգանիզմի մեջ անցնում է վերակոդավորում և արթնանում է, կատարվում է մի շատ զարմանալի բան, որ տվյալ մարմինը լրիվ 100%-ով սկսում է ենթարկվել տվյալ բացական ուժի ազդեցությանը, այսինքն պատրաստված է մուտքը, որ ցանկացած ուժ կարող է մտնել այդ մարդու մեջ։ Երևի սա է պատճառը, որ վերջի 100-150 տարին մարդիկ, որոնք ավելի շատ կան դիվային ազդեցության տակ, տարածվել են ավելի շատ, քան սկար։ Ես ինչի եմ ասում, այդ տարիքը, որովհետև այդ տարիքում սկսվեց նմանատիպ երևույթները շատանալ։ Այն որ գտնվեց մի 28 տարի առաջ, դա չի նշանակում, որ մինչև այդ դա չի գոյատևել։ Ինչ է կատարվում, ամեն դեպքում պետք է ասել, որ եթե մարդը հավատով լցված է, ուշադիր լսեք ինչ եմ ասում, որովհետև մեկ բան է հավատով լցված, ուրիշ բան է ընդունել հավատք և ուրիշ բան է հավատացյալ, սանք 3 տարբեր բաներ են, քանզի կարելի է ընդունել հավատը, բայց չլինել հավատացյալ, կարելի է լինել հավատացյալ, բայց չընդունել հավատքը, իսկ այն մարդը, որ ընդունել է հավատքը, նա այս բոլոր բաներից լրիվ մնում է զեղչ, քանի որ նմանատիպ ուժերը չեն կարողանում ոչ ազդեն, ոչ կենտրոնանան, ոչ նմանատիպ, ասենք, նյութերը ներմուծելով մարմնի մեջ կարողանան նրան ներազդել։ Որպեսզի այս բոլորը հասկանանք, թե ինչպես են նաև ղեկավարվում, փորձենք հասկանանք մարդու մարմնի կառուցվածքը։ Դուք գիտեք, որ մարդու մարմնի մեջ կան մոտավոր հաշվարկները 100-ից մինչև 200 տրիլիոն բջիջներ։ Փորձեք պատկերացնել այս թիվը, իսկ հիմա պատկերացրեք, որ ամեն մի բջիջ դա մի մեծ առանձին աշխարհ է, կամ ուրիշ ձևի պայմանական ասենք, սա մի մեծ քաղաք է, որովհետև եթե մենք սկսում ենք բջիջը փոքրանալով նայել, հասնելով մինչև նա մոլեկուլյար և ավելի մանր կառուցվածքը, պատկերացնում եք, թե մի բջիջի մեջ ինչքան կենտրոնացած
այս բոլորը գոյություն ունի։ Իսկ հիմա փորձեք պատկերացնել, որ այս բոլորը աշխատում է կոնկրետ ֆունկցիաներով եւ կոնկրետ ձևերով։ Եվ պատկերացրեք, թե մարդու մարմինը կամ ցանկացած կենթանի մարմին դա մի ինչ զարմանալի դժվար է բացատրել այն բառով, որ կուզենայի ասել, թե դա ինչ մի կառուցվածք է, մեխանիզմի, որ այս բոլորը կառավարում է 100 միլիարդ բջիջ, որի մեջ ամեն մեկը կարելի է իր քանակայինով նայել որպես քաղաք։ Այս բոլորին գումարած նաև գնում է կոդավորում, քանի որ սա սկսում է այսպես աշխատել, ոչ միայն այդ մարդու ֆիզիկական մարմնի ղեկավարության, այլև նրա հոգու։ Իսկ արդեն ապացուցված բան է, էլի քիչ ասվող, որ հոգին կենտրոնացած է կոնկրետ մի կետում, բայց հոգին չի կանգնած անշարժ։ Նա իրեն մի մասը մշտական արյան սիստեմով շարժման մեջ է։ Հիմա դուք պատկերացեք, որ արյան մեջ նաև մտնում են այս 4 արյան բջիջները։ Եվ սա նշանակում է այն, որ մեխանիկորեն սկսում ես կոդավորել, վերա կոդավորել արյան աշխատանքը նաև հոգին այդ մարդու, ենթարկելով այն ուղղության, որին որ կարելի է դա շրջել։ Հիմա ես չեմ ասում, որ մենք պետք է դադարենք շնչել, դադարենք ինչ որ հատուկ ֆիլտրներ օգտագործենք, որ այս բոլորից ազատվենք, բայց նորից եմ շեշտում, մանավանդ սա ուզում եմ ընդգծեմ այն псևդոհավատացյալներին, որ մեզ մշտական գրում են, խոսում են աստվածաշնչից ինչ, բայց իրականում դատարկ հոգիներ են ներսից, եթե ընդունեցիր հավատքը, ամեն ինչ դու այս բոլորից կխուսափես։ Եվ ասեմ ձեզ մի ուրիշ պարադոքսալ բան, այստեղ հարցը նա չի, որ հավատն ես ընդունում, հարցը նա է, որ դու սրտով ընդունես հավատքդ։ Այդ դեպքում դու մնում ես զերծ այս բոլոր մեխանիզմների, որովհետև չմտածեք, որ ասենք դևերը կամ նմանատիպ ասենք էակները բացական միայն գալիս են քրիստոնյաներին են կպնում, եւ ոչ, ցանկացած մարդ կարող է ընկնել իրեն ծուղակը, եթե նա իր հավատքի մեջ թույլ է։ Այստեղ ես ուզում եմ հիշատակեմ եւս մի բան, մի փոքրիկ շեղվելով կողք, մատաղի մասին եմ ուզում ասեմ, թե ինչ սխալ ենք անում մենք մատաղի դեպքում։ Իմ երիտասարդ տարիներին դա շատ տարածված էր, հետո դա վերացավ, բայց վերջերս տեսնում եմ այդ սխալ տրադիցիան նորից վերածնվում է։ Հարգելիներս, չի կարելի մատաղի միսը ինքնուրույն ուտել։ Մատաղի միսը միջև վերջի կտոր պետք է տրվի ուրիշներին։ Ընդհանրապես դա ընդունված է, որ պետք է բաժանվի 7 դուռ, եթե իհարկե դա հավե կամ նմանատիպ մի բան։ Բայց ասենք ոչխարի բանի դեպքում, օրինակ ընդունված է եղել հնում, խորհրդային տարիների վերջերում դա դարավ նորից տրադիցիա, հետո վերացավ։ Ընդհանրապես ասենք եկեղեցիներում հատուկ տեղեր կա, որտեղ մատաղ անելուց հետո թողնում են, նա էփվում է, եւ ցանկացած մարդով գալիս է եկեղեցի, նրան հյուրընկալում են դրանով, եւ դա համարվում է ընդունելի։ Այնինչ հայերը սիրում են ամենից դարձնել մի սենց ասենք ցուցամոլ, քեֆեր կամ ինչ-որ բաներ, մատաղ են անում, հետո հավաքում են մի 20-30 հոգով, մատաղ են կարել, մատաղից մի քիչ կերանք, բան արեցինք, նշեցինք, բան, սա սուտ է, սա սխալ բան է, սենց բան գոյություն չի ունեցել։ Ուղղակի մենք սիրում ենք ամեն ինչից դարձնել մի հատ շոու։ Մատաղը միշտ հանգիստ, նոր պարվող բան է եւ նպատակ ունի կոնկրետ բան, եւ ամենավատ բանը, որը կա, նորից վերածնվել է, դա մատաղի արյունը ճակատին խաչի պես քսելն է։ Ինչի համար? Նախ եւ առաջ ձեր ճակատին, եթե դուք մկրտված եք, քսվել է մեռուն, եւ դա ձեր պաշտպանն է ամբողջ կյանքում, եւ հիմա պատկերացեք մեռուն, որը դա փրկիչ է ձեզ համար եւ ի պաշտպան, դուք վրան քսում եք մատաղի արյուն։ Չի կարելի այդպեսի բան անել, որտեղ սա ամենամեծ խախտումներից մեկն է, որը կարելի է թույլատրել։ Ես այստեղ նաեւ ուզում եմ վերադառնալ մի շատ տարօրինակ թեմայի, որ այս բոլորի հետ եւ կապ ունի եւ չէ, դա խոսքը գնում է, թե ինչ սնունդ օգտագործենք։ Սնունդների մի շարք բաներ կան, որոնք նպաստում են նմանատիպ արյունը, որպեսի մաքրվի, վերանա, եւ այդ նմանատիպ նեյրոնները, որոնք գոյատևում են, նա ոչնչացնում է, եւ սնունդ կա, որը նպաստում է դրա զարգացմանը։ Կարող է ի բոլորիդ ի զարմանք լինի, դա կարտոֆիլն է։ Կարտոֆիլը ներմուծեց Ռուսաստան, որը հետո տարածվեց նախկին բոլոր Ռուսաստանի տարածքով,
նաև Հայաստան եւ մնացած բոլոր հանրապետությունները, որ կան եւ տարբեր ազգությունները, որ գոյատևում էին նախկին Ռուսաստանի տարածքում, դա կարտոֆիլն էր։ Ինչի համար դա արվեց։ Հիմա ես ձեզ բացում եմ մի բան, որը երևի ոչ մի անգամ ձեզ ոչ ոք չի ասի, բայց ես ձեզ ասում եմ գիտական ուսումնասիրությունները։ Կարտոֆիլը այսօր շատ ձեռնտու սնունդ է մարդկանց կերակրել տալու համար։ Եվ Պետրոս առաջինը, որ դա մացրեց, նա հիմար չէր։ Նա արդեն այն ժամանակ կային պատասխաններ, որի, ասենք, հարցերի պատասխաններ, որը նա արդեն գիտեր։ Կարտոֆիլը բթացնող է։ Կարտոֆիլը դադարացնում է մարդու ուղեղի զարգացումը և դարձնում է նրան հնազանդ։ Այն, որ խորհրդային տարիներին պրակտիկորեն ամբողջ Ռուսաստանը սնվում էր և ապրում էր կարտոֆիլով, դա հենց այն բանն էր, որի շնորհիվ մարդիկ ուղղակի բութացած գնում էին աշխատանք, ոչ մի, ասենք, դժգոհություն բան չէին հայտնում այնպես, որ ինչ-որ լավագույն դեպքում թուլկը բամբասեին իրանց մեջ դժգոհություն և դրանով ամեն ինչ կլրվեր, կվերանար։ Նույնը վերաբերում էր նաև հայերին, եթե ուշադիր իմ տարիքի մարդիկ հիշեն, ապա կարտոֆիլը այն ժամանակ շատ մեծ տեղ էր գրավում, ցանկացած գործարանային ճաշարանում համար առաջի ճաշատեսակը որ կար, դա պյուրեն էր։ Տներում շատ պոպուլյար էր և շատ հաճախ ուտում էին տապակած կարտոֆիլը, հիշեք, կարտոֆիլը պետք է ուտել միայն երիտասարդ և որը ունի ամենաշատը 2 ամիս ժամկետ։ Նրանից հետո նա դառնում է կոպիտ ասած միայն թունավոր սնունդ։ Համար առաջի վնասը, որը կարտոֆիլի մեջ կա, իրեն մեջի կրախմալն է։ Կրախմալն է, որ նպաստում է մարդու մաքսիմալ բութացմանը և նմանատիպ այդ 4 արյան և նեյրոնների արեստական միացումը և կոմունիկացիան միացնելու աշխատանքային ձևը։ Ավելին, կրախմալը, որը գտնվում է կարտոֆիլի մեջ, արտադրում է մեծ քանակով լորձ։ Ինչ է կատարվում։ Լորձը այն նյութն է, որը չի մարսվում։ Լորձը այն նյութն է, որ նստում է պատերի վրա և շատ երկար տարիներ կարող է պահպանվել։ Լորձը այն նյութն է, որը մարդու pH-ը իջեցնում է մինչև 3-3.5, եւ այդպիսով դարձնելով թթվային միջնոլորտ, ստեղծում է այն, որ բացում է հիվանդությունների ճանապարհը։ Դա նույն բանն է, որը նստելով աղիների և հաստաղիքի վրա ստեղծում է աղիքային քարեր, որոնք պրակտիկորեն հետո ստեղծում են մի շարք պրոբլեմներ կապված հաստաղիքի հետ, իսկ եթե դուք տեղյակ չեք, ասեմ, հաստաղիքի վրա գտնում են բոլոր մարմնի ռեֆլեքսոգեն կետերը, ինչպես ասենք, դա կա ափի վրա, մարմնի վրա եւ այլն։ Եվ աղիքները կծկվելու շնորհիվ, շատ տեղեր կծկվելու շնորհիվ, այնպես որ սեղմվում են, ստեղծում են մի բազա, որ այդ կետում այն ռեֆլեքսոգեն կետը, որ կճզմվում է, եւ մենք էլ տեսնում ենք այդ դրա հետևանքով կարող է սկսի սիրտը վատ աշխատել կամ մի որևէ ուրիշ մաս։ Կարելի է մի բան էլ ասել, որ կրախմալը, որը գոյություն ունի կարտոֆիլի մեջ, որպեսի մարսի, քանի որ նա պրակտիկորեն անհնար է իրեն մարսելը, ապա օրգանիզմի մեջ գտնվող վիտամին B2-ը, B3-ը եւ մի շարք ուրիշ միացումներ ստիպողական սկսում են ծախսվել եւ այրվել, որպեսի փորձել սա ինչ-որ ձևով վերացնել օրգանիզմը, որի շնորհիվ կարտոֆիլ ուտելու ընթացքում մենք կորցնում ենք մի շարք հետաքրքիր վիտամինների քանակ, որը պետք էր մեր գոյատևելու համար։ Հետո փոխարինը սկսում ենք այն անել, որ գնալ արեստական վիտամիններ վերցնել, մտածելով, որ այսպիսով կշտկեն, իսկ այստեղ նույնպես ուզում եմ ձեզ բարձրաձայն ասեմ, որ արեստական վիտամինները մարդու մարմնին օգուտ չեն տալիս։ Ավելին, գիտականորեն արդեն ապացուցված է, որ արեստական վիտամինը վերացնում է այն, ինչը կա բնական նատուրալ վիտամին օրգանիզմում, չփոխարինելով և չավելացնելով նրա քանակ օրգանիզմում։ Այնպես որ եթե վիտամին եք ուզում, նորից շեղում եմ, բայց ինձ համար ծիծաղել է, մարդիկ գալիս են, ասում են, գիտեք ինչ կա, ծախում են սուպլեմենտներ կամ ինչպես հայտնի է ուրիշ ձևով բադ հասկացողությունները, այնտեղ օրինակ այս կարելի ասենք խոսքի օրինակ, այսինչ աշին մթերքի բաները կան մեջը, հավաքածուն, հարգելիս ինչ է գնում չորացած ինչ-որ բանը հավաքած անում, երբ որ ինքը պտուղը կա, կարող եք ուտել ավելի առողջ է և ավելի լավ է և մոտ 100 անգամ ավելի էժան է։ Եվս մի բան,
շատ դեպքերում կարող ենք հանդիպել կարտոֆիլներ, որոնք վաճառվում են, որոնք ունեն կանաչ շերտ։ Շատ զգուշ է պետք, ոչ մի դեպքում այդ սնունդը չի կարելի օգտագործել, որովհետև միամիտ գոյություն ունի մի այնպիսի նյութ, ինչպիսին է սարումենը։ Սա մի շատ տհաճ էլեմենտ է, որը իրենից ներկայացնում է թույն, նա կարող է առաջացնել բավականին վատ առողջական հետևանքներ, նույնիսկ ինչ որ դեպքեր կան, որ կարող է հասցնել մահվան, նաև նա այն նյութերից մեկն է, որը նպաստում է օրգանու չարորակ ուռուցքների գոյատևմանը։ Ես այստեղ ուզում եմ, քանի որ ես խոսեցի մի փոքր կարտոֆիլի մասին, ուզում եմ վերադառնամ և հիշատակեմ մեր թեման, որ ուզում էինք սկսենք, բայց միջև է ես ուզում եմ նաև առաջարկեմ, ինչ կա, որը մեր մարմինը կարող է մաքրել, թե այդ արյունից, թե այդ նեյրոգեն, ասենք, էլեմենտներից, և ինչպես կարելի է սա պահպանել։ Համար առաջի սնունդը, որը գոյություն ուներ, միջ Պետրոս առաջինի կողմից կարտոֆիլ մցնելը, իսկ համարում են սա համապատասխան քաղաքականություն էր, որը մցվեց ամբողջ Հայաստանում, Ռուսաստանում և պրակտիկորեն անցյած աշխարհում գոյություն ուներ մի պտուղ, որը կամ արմատ, որը շատ պոպուլյար էր։ Խոսքը գնում է բողկի մասին։ Բողկը մի յուրահատուկ սնունդ է, որը կարելի է պատրաստել ցանկացած ձևով, և խոսքը գնում է տապակելու մասին, խոսքը գնում է եփելու մասին և նմանատիպ տարբեր ձևերով ընդունելու։ Ուրեմն բողկը ունի մի յուրահատուկ հատկություն, որը չունի ոչ մի մթերք։ Մարդու ամենապրոբլեմատիկ բաներից մեկը, որը իր օրգանիզմի համար պակասում է, դա վիտամին D-ն է։ Ուրեմն բողկը միակ բանն է, որ կլանում է արեգակի տված այն ճառագայթը և ուժը, որը գոյությունը, և կլանում է իր մեջ և պահում է։ Մարդիկ, որոնք ուտում են բողկ, նրանք նաև օգտագործում էին այդ արեգակի այն ուժը, որը ստեղծում է մարդու օրգանիզմում վիտամին D-ն։ Ես ի նկատի ունեմ սպիտակ բողկը, նաև կարող է այստեղ օգտագործել գոյությունը, դա շատ է օգտագործում Ռուսաստանի տարածքում, դա դեղին բողկն է, անհայտնի մեծ բողկերը, որ այսպես կան, չէ, հայտնի հեքիաթներով, որ կա պապիկը տատիկից, տատիկը թոռնիկից և այլն։ Բողկը ունի ևս մի հետաքրքիր հատկություն, նա ունի երիտասարդացնող հատկություն, նա պրակտիկորեն ունի մեջը այն բոլորը, ինչը կարող է վերականգնել, առողջացնել մարսողական սիստեմը, որը նորմալ չի գործում։ Բողկը միևնույն ժամանակ համարվում է շատ ուժեղ էներգետիկ մի սնունդ։ Հնում, օրինակ, մարդիկ, երբ որ պիտի դաշտում աշխատեին, համենադեպս Ռուսաստանում էլ դա շատ տարածված, նրանք պիտի բողկը ուտեին, նոր գնային, հանգիստ աշխատում էին ամբողջ օրը։ Մեծամասնությամբ օգտվում էին հետևյալ ձևով, բողկը եփում էին, որից հետո տրորում էին, դարձնում էին այսպիսի մի ապուր, ապուրի մեջ կարող էին ավելացնել աղ, ցանկացած համեմունքներ, բան, և տանեին հետները դաշտ։ Եվ երբ որ ուտում էին, ամբողջ օրը ֆիզիկապես աշխատելուց նրանք պրակտիկորեն հոգնածություն չէին զգում։ Բողկը ունի մի հատկություն, նա պաշտպանում է ցրտահարություններից, մրսածություններից, նա շատ լավ է աշխատում հազի դեմ։ Ի դեպ, ստեղ շեշտեմ մի բան էլ, շեղվեմ թեմայից, բայց էլի կվերադառնամ։ Հայերը ունեն մի շատ հրաշք բան, որը աշխատում է հազի դեմ։ Բոլորը ինչ որ փորձում են հաբեր, մաբեր, սենց մի բաներ, պապեկան, պապենական ժամանակներից կունենք մի այսպիսի դեղատոմս։ Վերցնում ենք մի այսքան կտոր կարակ, որը թողում ենք հալչի պապկի, կողքերը լցնում ենք դոշաբ, անպայման թթի դոշաբը, խաղողը չի աշխատում, վերցնում ենք մի կտոր հաց, թաթախում ենք այս կարակի մեջ, շաղաղում ենք դոշաբով և ուտում ենք։ Հավատացեք ինձ, մի օր հետո դուք չեք ունենա նմանատիպ հաց։ Երեխաները շատ սա սիրում են, համենայն դեպս իմ երեխաները սկսած 3 տարեկանից գիտեին սա ինչ բան է, և շատ դեպքերում ուղղակի գալիս էին պրովոկացիոն հազում էին, որ ես դոշաբը կարակով տամ ուտեին, բայց պրակտիկորեն աշխատում է միջև օրս, և միջև օրս իմ բոլոր երեխաները բժշկում են հազից դրանով։ Վերադառնալով բողկին, ուզում եմ նորից ասեմ, այն մարդիկ, որոնք օգտագործում են բողկ, նմանատիպ երևույթներից կազատվեն, և բավական է ամսական մեկ անգամ ուտել ցանկացած ձևով պատրաստված թեյում, թե տապակած, թե եփած, թե նմանատիպ ինչ-որ ձևով, ոնց ձեզ հարմար է, կարող եք նաև քերել և տալ, ասենք, աղցանների մեջ և օգտագործել նման ձևով։ Ես ձեզ խոսք եմ տալի, չեք հիվանդանա, թարմ կմնաք,
ձեր երիտասարդ տեսքը պահպանվի, գույնը, տեղը և նմանատիպ բոլոր այս բացական գծերից կլինեք պահպանված։ Ես ավորոշեցի բարձրաձայն ասեմ, որտեղ գնալով զգում եմ, որ այդ ազդեցությունը ուժեղանում է և համարում եմ պատճառներից մեկը այն է, որ այսօր մարդիկ հավատից սկսում են բավականին հեռու գնալ, չափից ավել հեռու, և ամեն մարդու չես կարող բացատրել, թե ինչ դեր է տանում հավատը և ինչի համար է դա։ Դրա համար փորձեցի ձեզ այսօր պատմեմ, թե ինչպես կարելի է մանավանդ չհավատացողներին փրկվել, որովհետև ես չեմ հավանում, ինչպես նույնպես մի քանի դոգմատիկ հավատացալներ, որ գրում են, պետք է հավատալ, այո, պետք է հավատալ, բայց եթե այդ մարդը չի հավատում, ուրեմն ինչ, այդ մարդուն սպանենք, դուք համարում եք սա ավելի հումանիստական է, եւ սա ավելի քրիստոնյա դեր ունի, որ ինչ-որ մեկին, եթե չի հավատում, կարող ենք ջնջել այս աշխարից, համարում շատ սխալ է մոտեցումը։ Ինձ դիմել են մի հարցով, ինչ-որ մարդկանց նկարներ վերցրել են, տարել են, գերեզմաններում թաղել են, որից հետո նրանք սկսել են մշտակալ գան իրենց երազներում։ Գնացել են այդ բոլորը հանել են, բերել են տուն, այդ բոլորից հետո ամեն ինչ հանգստացել է և ուզում են պարզաբանել ճիշտ են արել, թե ոչ։ Ոչ, ասեմ ինչու համար։ Ես իմ հաղորդումների մեջ ընդհանրապես ես զարմանում եմ, որովհետև ես փորձում եմ շատ մանրամասը, շատ մատչելի ամեն ինչ բացատրել, բայց շատ դեպքերում մարդիկ այնպիսի բաներ են գրում, մոտ տպավորություն է, որ իրենք այս հաղորդումը ոչ թե դիտել են, այլ ինչ-որ մի 40 մարդ պատմել են և եկել է իրենց հասել են ինչ-որ աղավաղումներով։ Ես խոսել եմ հետևյալի մասին, որ շատ տարիներ առաջ Հայաստանում եկավ այսպիսի ծես մոդա, որ մահացածի նկարը տանում էին գերեզմանոց, դնում էին այնտեղ, հետո վերցնում են, բերում են պատին, փակցնում էին։ Ուրեմն նորից բարձրաձայն ուզում եմ ձեզ ասեմ, ինչ որ գնացել է գերեզմաններ, հետ տուն չի կարելի բերել, սա սխալ է։ Եվ հնում, ես հիշում եմ իմ դեր մանուկ պատանի տանիներին, կար նկար, որ տանում էին գերեզմաններ, եղող արկավորումից հետո այդ նկարը թողնում էին գերեզմանի վրա։ Բայց քանի որ եկավ այսպիսի մոդա, որ սկսեցին յուղաներկով պատվիրել, մատիտով պատվիրել, այն ժամանակ նոր էր երևացը գունավոր ֆոտոները, բավականին թանկեր, սկսեցին սա տանել, հետո բերել պատին կախել։ Այդ սխալ տրադիցիա, ասեմ թե ոնց, մինչ օրս պահպանվում է, ոչ, չի կարելի գերեզմաններից որևիցե բան բերել։ Ես ասել եմ այս նկարի մասին, բայց ես չեմ ասել, որ բոլոր հանգուցյալների նկարները պետք է տանել հողարկավորել գերեզմանոցում, սա ինձ համար մի քիչ, ну չեմ անում, այդ մարդը իմ հաղորդումները ինչպես է լսել և որ մասով, բայց ես այդ բաներ չեմ պատկերացնում։ Չի կարելի այդպիսի բան անել, որովհետև այն նկարները, որոնք չեն գնացել գերեզմաններ և մարդը մահացած է, կարելի է պահել, պրոբլեմ չկա։ Իսկ տանել, հողարկավորել, հետո նորից քանդել, բերել տուն, սա ամենամեծ սխալն է։ Ես խորհուրդ եմ տալիս, այս դեպքերում, եթե դուք ուզում եք ինչ-որ նկարներից ազատվել, դա ոչ թե պետք է տանել գերեզմանոցում հողարկավորել, այլ պետք է տանել թափել որևիցե հոսող ջրի մեջ։ Ինքը 40 օրում կնեյտրալիզացնի բոլոր այն էներգետիկ կապը, որը կա գերեզմանոցի և նկարի մեջ, և դա պրակտիկորեն ձեզ ոչ մի վնաս չի տա։ Ինձ նույնպես հարց են տվել, կարելի է չծնված երեխային նախապես մինչ ծնունդը կարել անկողին կամ նմանատիպ բան, ոչ, ընդունված է մի այսպիսի օրենք, եթե չծնված երեխայի համար ինչ-որ բան ժամանակից առաջ կարում ես, հնարավոր է, որ այդ երեխան չծնվի։ Այդ իսկ պատճառով, օրինակ շատերը կային, ես հիշում եմ այդպիսի դեմքեր, երեխան դեռ չի ծնվել և գնում են ասենք մի 4 ամիս առաջ, 5 ամիս առաջ, մաղճակալ են պատվիրում, օրորոց են պատվիրում, սկսում են գնել հագուստեղ են բան, ես ինչքան հիշում եմ, նմանատիպ երեխաները եթե ծնվել են, անցնում են ինչ-որ ժամանակ և նրանցում սկսում է ինչ-որ տարօրինակ զարգացման հետ կապված ինչ-որ պրոբլեմներ, դա կարող է լինել և մտավոր և ֆիզիկական։ Այնպես որ շտապել պետք չի, կարել է մի փոքրիկ սպասել, դա այդ մի քանի ամիսը ոչինչ չի անի, բայց ավելի լավ է դիպուկ այնպես ինչպես պետք է ինչ ընդունված է եղել մեր պապերի կողմից որպես ճիշտ,
Եվ չփորձենք լինել ավելի խելացի, ավելի օրիգինալ, նրանք էլ ինչ որ բան գիտեին, ես համարում եմ, որ նրանք ավելի ինքն գիտեին, քանս մենք մեզ կպատկերացնեինք։ Այսքան այսօր կուզեի ասել, ամենամ բարիքներ ձեզ, մեր կերտիչի աչը ձեր գլխին, Աստված տա, որպեսզի ամեն ինչ գնա այնպես, ինչպես դուք կցանկանայիք կյանքում։ Հաջողություն։